Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արմենա Գաբրամյանը Վահան Բադասյանին բարգեւադրել է Արևմտյան Հայաստանի Հանրապետության Սուր հուշամեդալով։ Կներկայացնենք Արցախի հարցը այսօր խորաքիրով Կիդաժողովը։ Եվրամիությունը կարող է խիստ պատժամիջոցներ գիրառել Թուրքիո դեմ Լեռնային Ղարաբաղի մեջ պատերազմի դադարեցման պայմանները խախտման բարակային։ Ռազմական գործողություններու դադարեցման հայտարարությունը կդանի լիարժեք բանակցություններու Զախարովա։ Դիկնանագերդի մեջ հրոմեական շրջանի թամփարաններ, ECM ընկերությունը թողարկել է Դիկրա Մանսուրյանի երկերու նոր սկավարակը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աղափրամյանը Արևմտյան Հայաստանի պատգամավոր Մարտական Խաչիասպետ, Արցախի Միացյալ Հայաստան Գուսակցության նախագահ Վահան Բադասյանին բարգեւադրել է Սուր հուշամեդալով։ Բադասյանը Ադրբեջանի ցանցազերծած պատերազմի առաջին իսկ օրեն գտնվել առաջնակից։ Այնուհետև վիրավորվել է յետք նրան տեղափոխերեն Հայաստան։ Այս պահին Բարոն Բադասյանը թերևս կգտնվի հիվանդանոց և կստանա համապատասխան վերականգնողական փուժում։ Նոյեմբերի 7-ին գայացավ Արցախի հարցն այսօր խորաքիրը գրող Կիդաժողովը։ Կիդաժողովին բացման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Սեդա Մելիքյանը, այնուհետև նախագահ Արմեն Աղափրամյանը ավելի մանրամասն ներկայացուց Կիդաժողովի նյութը։ Կիդաժողովի ընթացքին Արմեն Աղափրամյանը ներկայացուց, ինչպիսին է այժմ Արցախի ղարքավիճակը իրավապանական տեսանկյունեն և ինչ քայլեր պետք է ձեռնարկվին։ Նշելով, որ հետևաբար ներկա վիճակը բավականին ծանր է ու պետք է կատարել առավելագույնը փրկելու համար հայրենիքն ու ժողովրդին։ Կարդեսով ցուցադրեց ու ներկայացուց ստրությունը, նշելով, որ եթե ամեն ինչ կեթրոնացվի միայն Արցախի վրա, հնարավոր չէ լարլուծել ընդհանուր հայկական հարցին, հաշվի առնելով, որ այս պարակային նաև խախտվերեն հայության շարք մը կարևոր իրավունքներ, որոնք թուրքերու ու ջիհադիստներու համար հեշտությամբ կիրակորձվին։ Այս ծրագիրով փորձ կկատարվի շարունակել Արևմտյան Հայաստանի մեջ կատարված ցեղասպանությունը։ Այս պահին առավել կարևոր է քայլեր ձեռնարկել միջազգային հանրության ուղղությամբ, անոնց ներկայացնելով հայկական հարցի ընդհանուր իրավապանական փաթեթը։ Եզրափակելով խոսքը հավելեց, որ ունինք պատմություն բադիվ գրվելու և թիմացրելու համար։ Թուրքիան պետք է ընդունի Լեռնային Ղարաբաղի մեջ պատերազմի դադարեցման մասին հայտարարության ստորագրումը։ Հակառակ պարակային Եվրամիությունը կարող է լրացուցիչ պատժամիջոցներ գիրառել Թուրքիո նկատմամբ։ Ինչպես կտեղեկացնի Արմեն Պրեսը վկայակոչելով դասը, այս մասին հայտարարել է Ֆրանսիայի արտաքին գործերու նախարար Ժան-Իվ Լոդրյանը, ելույթ ունենալով Ֆրանսիայի խորհրդարանի ստորին Բալադինիստին։ Կարևոր կհամարենք, որ Թուրքիան լիովին հստակ պահպան է համացայնեցված հրաթաթարը, քանի որ հակառակ պարակային անոր նկատմամբ կարող են գիրառվել պատժամիջոցներ, հայտարարել է Ժան-Իվ Լոդրյանը, պատասխանելով պատգամավորի Լեռնային Ղարաբաղի իրադարձություններու վրա Թուրքիո ազդեցության մասին հարցին։ Ֆրանսիայի արտաքին գործոստ նախարարը հստակեցուցել է, որ թեկտեմբերին Եվրամիության երկիրները հերթական գագաթնաժողով կանցկացնեն, որ ընթացքին կքննարկեն նաև Թուրքիո ագրեսիվ բահվածքը։ Ավելի վաղ Եվրամիության 27 երկիրները արդեն գորոշեն ընդունիլ, որ եթե Թուրքիան չի փոխի վարկակիցը, ապա անոր նկատմամբ միջոցներ կձեռնարկվին ընդհուպ մինչև պատժամիջոցներ, այդ տարբերակները արդեն սեղանի են ընդգծերեան։ Ռուսաստանի արտաքին գործերու նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի խոսքով Լեռնային Ղարաբաղի մեջ ռազմական գործողություններու դադարեցման մասին Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներու հայտարարությունը կհանգեցնել լիակատար բանակցային գործընթացի։ Արմեն Պրեսի փոխանցումը Զախարովան այս մասին ասել է Ռոսիո 24 հեռուստալիքին տված հարցազրույցին։ Հայտարարությունը գագնգալ է անվերաբահ անցում թեպի լիարժեք բանակցային գործընթացի այս դժվար խնդիրի բոլոր կողմերու վերաբերյալ ասել է Զախարովան։ Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարները պատերազմը նոյեմբերի 10-ի ժամը 1-ին դադարեցնելու մասին հայտարարությունը ստորագրել են։ Արևմտյան Հայաստանի Դիկրանագերդ քաղաքի Ամիթա Փլուրին, որ դեղաբրեր են հուրի, միտանի, ուրարտական և այլ քաղաքագործություններ, բեղումները կշարունակվին։ Ընթացող բեղումներու արդյունքին հայտնաբերվել է հռոմեական ժամանակաշրջանի շուրջ 1700 տարեկան հին թամփարաններ։ Բացի այդ, հայտնաբերվել է նաև չրանցքներ և չերուցման համակարգ, որոնք կգնահատվին 1800 տարեկան։ Թամփարանին մեջ, որտեղ հայտնաբերվել է քարե սարգոֆագ, կպատկանի հռոմեական ժամանակաշրջանին։ Մինչ այժմ 7 վայրերու մեջ հայտնաբերվել է քերեզմաններ, որ դեգը գտնվին մարդկային ոսկորներ և գմախքներ։ Մյունխենի մեջ գործող հանրահայտ ECM ցայնագրման ստուդիան օրերս թողարկել է Դիկրան Մանսուրյանի «Հոգվովի» մոհեղինակային ցայնասկավարակը, որուն մեջ ընդգրկված է սիրված կոմպոզիտորի 6 ստեղծագործություն։ Արմեն Պրեսի թղթակից հետ զրույցի ժամանակ կոմպոզիտորն ասաց, որ սկավարակը կամփոփե վերջին դարիներուն ստեղծած կամերային գործերը։ Այս ցայնագրություններուն մեջ կարևորվածություն ունին հոգևոր երաժշտության ավանդույթները, ասաց Մանսուրյանը։ Սկավարակին անդրադարձել է հայտնի երաժշտական քննադատ Նորման Լեբրեխտը, որու գարձիկով այս լարված ու դժվար ժամանակներուն քոնանյուման կարող է դառնալ կյանքի հարաճիգա 15 պարգյան անցկացնելու լավագույն ձևը։
Մանսուրյանի ցայնը անշփոթելի է, անոր լեզուն հայերենն է, սակայն անոր երաժշտությունը թրոշմված է մինիմալիզմին, ադոնալիզմին եւ միկրոդոնային համակարգին եղածողումներով, նշեր է Լեբրեխտը, հիշեցնելով, որ ECM ընկերությունը դարիներ շարունակ անդրադարձել է Դիքրան Մանսուրյանի ստեղծագործություններում։ Հույս հայտնենք, որ Մանսուրյանը կկարողանա շարունակել ստեղծագործել խաղաղ պայմաններով, եզրափակել է երաժշտական քննադատը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Վարք Հայոց ստեղծագործությունը։ Ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժանական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։